Շնորհակալություն հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ներողություն հարգելի աշակերտներ, նախորդիվ հնչած ելույթների համար ես կփորձեմ մի քիչ ավելի բարեկիրթ լինել. Պարոն Խաչատրյան, թանկագին պարոն Խաչատրյան, երբ որ դուք հղում եք անում պետական դեպարտամենտի զեկույցին, բարի եղեք ամբողջությամբ հղում անել, չեք կարող վերցնել մի հատված, ասեք, այ տեսեք, ստեղ խնդիր ունեք, եւ հետո ասել, որ քաղաքական բանտարկյալներ կան Հայաստանում. Հայաստանում քաղաքական բանտարկյալներ չկան, եւ դա պետդեպի զեկույցի նախադասություն է։ Տիկին Թովմասյան, ցավում եմ, որ մի քիչ բարձ ստորադասական նախադասությունները արդեն անհասկանալի են դառնում ձեզ համար, եւ երևի հստակ գնահատականը ժողովուրդ ստորաթերթի հոդվածների են, հստակ գնահատականներն են, երբ որ 13-ամյա աղջնակին բռնաբարած 72-ամյա տղամարդուն արդարացնելու համար մեջբերում եք, որ աղջիկը չէր փայլում իր վարքով, երևի այդ է հստակ գնահատականը, ցավում եմ, որ դա է հստակ գնահատականը։ Անցնենք զեկույցին։ Տիկին Մանասյան, շատ շնորհակալ եմ զեկույցի եւ կատարած նախորդ տարվա ընթացքում կատարված աշխատանքի համար։ Երբ որ մենք ձեզ ընտրում էինք, ես ձեզ առաջին անգամ էի հանդիպում ֆրակցիայի նիստում եւ ծանոթանում, եւ իհարկե այնքան պարզ չէր, որ այսքան լավ է լինելու աշխատանքը։ Ես ուրախ եմ, որ այդ ընտրությունը կատարել եմ, որ այդ որոշումը կատարել եմ եւ ընտրել եմ ձեզ։ Ես ուրախ եմ, որ դուք չեք խուսափում ոչ պոպուլյար թեմաներից, չեք վախենում թերախավորվել եւ լիարժեքորեն իրականացնում եք ձեր մանդատը, այդ թվում եւ քաղաքական ուժերի կողմից չեք վախենում թերախավորվել, որովհետեւ դա շատ կարեւոր է։ Տիկին Մանասյան, այստեղ բազմիցս հղված պետական դեպարտամենտի զեկույցում նշվում է մարդու իրավունքների պաշտպանության պետական կառույցների մասին եւ հատկապես մարդու իրավունքների պաշտպանի MIP գրասենյակի մասին, որի մասին ասված է, որ MIP գրասենյակը պատասխանատու է բոլոր մակարդակի պետական մարմինների չարաշահումներից պաշտպանել ցանկացած անհատի, որն իրացնում է մարդու իրավունքներն ու հիմնարար ազատությունները։ MIP գրասենյակը գործել է անկախ եւ արդյունավետ պաշտպանություն է ապահովել առանձին գործերով։ Սա նույնպես հղում է պարոն Խաչատրյան։ Ուրախ եմ արձանագրել, որ երեք կարծես թե իմ տպավորությամբ պարոն Մինասյանի խոսքից ընդդիմության որոշ ներկայացուցիչներ, խորհրդարանական ընդդիմության որոշ ներկայացուցիչներ նույնպես կիսում են այդ գնահատականը։ Ուրախ եմ նաև արձանագրել, որ արդա խորհրդարանական գործընկերներ են կիսում այդ գնահատականը, մասնավորապես նախորդ տարի ոստիկանության հետ տեղի ունեցած միջադեպերի վրանի գործով ձեր կայացրած որոշումը, չէ՞, կոչվում այդ ակտը, որոշման հետ կապված կարծեմ հունակության արձագանքներ կային, այսինքն դուք վստահելի գործընկեր եք նաև արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի համար, եւ որ ամենակարևորն է, դուք վստահելի գործընկեր եք միջազգային գործընկերների համար, որովհետեւ միջազգային հարթակներում հղվում են ձեզ վրա որպես վստահելի աղբյուրի, եւ դա Հայաստանի համար չափազանց կարևոր է, եւ ես ուզում եմ հորդորել ձեզ, որ դուք շարունակեք չվախենալ թիրախավորվել, չվախենալ ոչ պոպուլյար լինել, որպեսզի շարունակեք վստահելի մնալ, որովհետև դա Հայաստանի համար է, ոչ թե այս կամ այն դերակատարի քաղաքական ուժի կամ խմբերի։ Մի քանի հարց կա, որոնց մասին կուզենամ հասցնել անդրադառնալ, որ նաև նշվում է միջազգային զեկույցներում, խնդիրը պատժի անխուսափելիության մասին է, Տիկին Մանասյան։ Այն բոլոր խնդիրները, որոնց մասին մենք խոսում ենք, իրավապահների դաշտում գտնվող կարծես թե սրանից է բխվում։ Հայաստանում չկա պատժի անխուսափելիություն, այսինքն մարդիկ իրենց արարքների համար պատժի չեն ենթարկում, եւ Freedom House-ը որպես ցցուն օրինակներ երկու նախորդ տարվա երկու գործեբերում, նախորդ նախագահ Սերժ Սարգսյանի գործը, որը կարճվել է, եւ նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործը, որը վաղեմության ժամկետով էլի կարճվել է, վաղեմության ժամկետը հիմք ընդունելով, եւ այս օրինակների վրա ցույց է տալիս, որ Հայաստան դատավճիռներ մեղադրական ըստեյության դժվարությամբ են կայացվում, եւ դա բերում է պատժի անխուսափելիության, ինչի հետևանքով տեղի են ունենում ոչ ինստիտուցիոնալ պատժի ձևեր, եւ ինձ թվում է, իմ տպավորությամբ
Լեկին Մանասյան, ես կխնդրեմ, որ դուք էլ այդ մասին խոսեք, գուցե դատախազն էլ այդ մասին խոսա։ Կալանքի այս ահռելի քանակը, որ կա, այսինքն 50%-ից ավելի, երբեմն գործ է, օգտագործվում է որպես պատժի միջոց, որովհետև դատավճիռներ չեն կայացվում, չի կարող մի երկրում ընթացիկ ուրեմն հայցի ապահովման միջոց որպես կալանքը ավելի շատ լինել, քան ասենք ձերբակալված հանցագործները, դա նոնսենս է։ Եվ քանի որ իրավապահ համակարգը չի կարող մեղադրական եզրակացությունների հասնել, այսպիսի իրավիճակների ենք հասնում։ Այլ խնդիրներ էլ կան, նաև Freedom House-ը իր զեկույցում նշում է օրենքների, լավ օրենքների ընդունման, բայց դրանց ոչ հետևողականորեն իրականացման պատճառով երկրում օրենսդրական կարգի խնդիրների մասին, այլ կերպ ասած մենք կարող ենք այստեղ լավագույն օրենքները քննարկել եւ ընդունել, բայց եթե իրավակ իրար պրակտիկայում դրանք լավ չեն վերահսկում եւ իրականացվում, այստեղ արդեն պետական ինստիտուտների նկատմամբ ամբողջությամբ վստահություն խաթարում է, այդ մեր նկատմամբ, որովհետեւ մենք ենք այդ օրենքները ընդունում։ Ես երկու օրինակ կարող եմ բերել, հիմա մտքովս անցավ, մեկը այդ ծխախոտի հայտնի օրենքը, եթե չեք նկատել, բացօթյա սրճարաններում մարդիկ շարունակում են ծխել, եւ միգուցե այս պարագայում ավելի ճիշտ է մեղմ կարգավորումներ դնել, որովհետեւ փակ տարածքներում այդ կանոնը պահվում է։ Ես չգիտեմ ինչ պետք է անենք, բայց խաթարվում է նաեւ օրենքին հեղինակության հարցը։ Մյուս պան Հովանիսյան, հիշեցի, որ նախորդ տարի մենք չնույնականացված աղբյուրներին հղում տալու օրենք ենք ձեր նախաձեռնությամբ ընդունել, կարծեմ շարունակվում է երբեմն այդ պրակտիկան եւ կարծեմ դրա հետ կապված որևէ հետևանքներ չեն լինում, ուրեմն միգուցե ավելի լավ է այդ բանը ազատ թողնել եւ միգուցե ավելի լավ կլինի, եթե կարգավորումները բխեն նաեւ հանրային ընդհանուր ուրեմն իջավայրից։ Ատելության հիմքով բռնության կոչերի քրեականացումից հետո Տիկին Մանասյան, կուզեմ որ սրան էլ անդրադառնանք, հիմնականում քաղաքական ատելության հիմքով գործերը, հիմնականում չէ, բոլոր գործերը քաղաքական ատելության հիմքով, քաղաքական հայացքներով պայմանավորված ատելության հիմքով են հարուցվել, ոչ ներերական մենք ունենք թե էթնիկ պատկանելության հիմքով, թե բնակության հիմքով ատելության խոսքի բռնության կոչերի եւ սերի հիմքով, սերական ինքնության հիմքով եւ այլն, այդ հիմքերը նույնպես արկա են եւ պետքա ուշադրություն դարձնել։ Ես ոնց որ լավ օրենք են ընդունել հերթական անգամ, բայց իրավակ իրար դեպքում դա միայն քաղաքական ուրեմն իմաստով է օգտագործում։ Հավաքների ազատության մասին խոսեց Տիկին Վարդանյանը, այստեղ ուզում եմ մի նախադասություն մեջ բերել էլի դեպի զեկույցից։ Հետևյալը. Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում սեպտեմբերի 19-ին իրականացված ռազմական գործողություններից հետո Երևանում բողոքի ցույցեր սկսվեցին, որոնք մինչև սեպտեմբերի 30-ն աստիճանաբար թուլացան։ Սա այն ցույցերն է, որոնց մասին հողում էիք տալիս եւ ասում, որ խայտառակ ձևով խախտվել են մարդու իրավունքները։ Հաջորդ նախադասությունը հետևյալն է. Մի քանի դեպքերում ընդդիմադիրների կողմից առաջնորդվող եւ ըստ հաղորդումների օտարերկրյա դերակատարների հրահրմամբ գործող ցուցահեռներ ագրեսիվ վարքագից ու բռնություն հանդես բերեցին, պահանջելով վարչապետի հրաժարականը եւ փորձանելով ներխուժել կառավարական շենք, որտեղ աշխատում է վարչապետը։ Ոստիկանությունն արձագանքել է ուժի սահմանափակ կիրառմամբ եւ կիրառել է ձայնային նռնակներ, որոնք ըստ էության համարվում են համաչափ եւ, ինչպես հասկացաք, արտաքին դերակատարների կողմից հրահրված։ Խոսքի ազատության մասին պարոն Ռուբինյանը նշեց, չեմ ուզում շատ երկար կանգ առնել, բայց մի նախադասություն էլ սրա հետ կապված մեջ բերեմ։ Լրատվամիջոցները քաղաքականապես բևեռացված էին, իսկ ֆինանսական կախվածություն շարունակում էր խոչընդոտել խոսքի ազատությանը, մասնավոր անհատները եւ խմբերը, որոնք ըստ հաղորդումների կապ ունեին նախկին իշխանությունների կամ խորհրդարանական դիմադիր կուսակցությունների հետ, շարունակում էին սեփականատիրական բաժնի մաս ունենալ բազմաթիվ հերարցակվող լրատվամիջոցներում եւ լրագրերում, որոնք հակված էին արտացոլել իրենց սեփականատերերի քաղաքական դիրքորոշումներն ու ֆինանսական շահերը։ Այդ քեզ բան։ Տիկին Մանասյան, ես կուզեմ, որ դուք նաև միգրանտների հետ կապված վատ վերաբերմունքի դեպքերի եւ դրա հետ կապված զարգացումների մասին խոսեք, որովհետեւ նախորդ մենք ունեցել ենք տենց դեպքեր։ Եվ վերջում, իհարկե շատ ասելիք կա, բայց կուզեմ, որ դուք ձեր եզրափակիչ ելույթում անդրադառնաք նաև
մի հարցի, ես գիտեմ, որ դուք ձեր ադրբեջանցի գոլեգայի հետ փորձել եք կապ հաստատել, արդյոք ստացվել է, արդյոք առաջ ընթաց կա և հնարավոր է, արդյոք, որ մենք կարողանանք առաջ խաղացում գրանցել նաև մարդասիրական հարցերում, հա, ձեր ոլորտին վերաբերող հարցերում, երկկողմ ձևաչափերով, ինչպես քաղաքական հարցերում է ստացվում, որովհետև դա զգալիորեն կմեծացնի փոխվստահության մթնոլորտը, երկու երկրների միջև, եթե օրինակ գերիների հետ կապված հարցում առաջընթաց լինի, կխնդրեմ սրան էլ անդրադառնաք, շնորհակալություն։